Շուրնուխի նախկին վարչական ղեկավար Արարատ Աղաբեկյանին, ում տունը հանձնել են թշնամուն, բռնի ուժով բերման են ենթարկել քնչական կոմիտե։ Լրատվամիջոցներով տարածվող տեսանյութում երևում է, թե ինչպես է քաղաքացին հեբի հեվ խնդրում ոչ տապոգություն կանչեն, քանի որ իրեն վատ է զգում։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ նա հոսպիտալացվել է։ Կահարավոտից Մեղրիի համայնքապետ Մխիթար Զաքարյանը քնչական կոմիտեում էր, նրան ձերբակալել և մեղադրանք են առաջադրել խուլիգանության հատկանիշներով։ Գորիս համայնքի ղեկավարի տեղակալ Մենուա Հովսեփյանը նույնպես քնչական կոմիտեում է։ Հովսեփյանի շահերի պաշտպան Դավիթ Կարապետյանը ՀԿՑ-ում հաղորդում է ներկայացրել, նշելով, որ այսօր Հովսեփյանին ապօրինի բերման են ենթարկել քնչական կոմիտե, որտեղ ենթադրաբար ղեկավարը աշխատակիցներից մեկի հրահանգով պատճառվել է մարմնական վնասվածքներ։ ԱՄԴԼՄ-ին տեղեկություններին հասել, որ վաղը ապրիլի 23-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տալու։ Մեր աղբյուրների փոխանցումը վերջինս հրաժարականից հետո շարունակելու է պաշտոնավարել որպես ժամանակավոր պաշտոնակատար։ ԱՄԴԼՄ-ը փորձեց տեղեկությունը ճշտել վարչապետի խոսնակից, սակայն նա զանգերին չի պատասխանել։ Երևանի Արշակունյաց պողոտայում տեղի ունեցել ավտոմեքենայի պայթյուն, պարզվել է, որ Արշակունյաց պողոտայում Ջերմուկ գրուպ ընկերության տարածքում պայթարել Toyota մակնիշի ամբարձիչի գազի բալոնը, մինչ փրկարարների կանչի վայր հասնելը երկու տուժածները հոսպիտալացվել են Էրեբունի բժշկական կենտրոն, որտեղ մահացել են։